սիրելի ժողովուրդ, մենք հյուսիսային Կիպրոս ենք, այն բաժինը, որ 1974-ը վերջը հնդկական իշխանության տակ կգտնվի, և գերթանք մանկարավանքը, տեսնեք որքան դեռ գեղեցիկ շրջաններ են, որ դժբախտաբար արդեն մեր ցերկը չեն կամ հուններու ցերկը չեն, այլ հուններու ցերկն են։ Այս ները կտեսնեք, այսօր ետևն է մանկարավանքը, Ենթատակիրոս դասիգա, Հալևկա նահանգի շրջանն է մանկարավանքը, Լեռնոտ շրջան է այս հյուսիսային շրջանը, այստեղը մենք ունեցած ենք պատմական վանք, հայություն ապրած է, որ դժբախտաբար այդևս գոյություն չունի, ուզեցի ձեզ ներկայացնել, որպեսզի դուգալ հաղորդակից դառնաք, և որ մանկարավանք հասնենք, անպայման օրենցեզի ներքին բաժիններն ածույցում տամ, բայց կտեսնեք բարձրաթիվ լեռները, սիրուն գերբով թենի ծովի զերկ է, որոնդև երբ հասնինք ձեզ ծույց կուտամ։